երկու օր առաջ արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը Հնաստանում ելույթ ու ունենալով վերահաստատեց մի քանի ամիս առաջ Սերս Սարգսյանի այն հայտարարությունը, որ առաջիկա ամիսների ընթացքում արդեն եկող տարուն դա կլինի, հայ թուրքական արձանագրությունները արդեն առոչինչ կճանաչվեն, եթե այսպես զևակերպենք։ Ըստ ձեզ այս սկսած process-ը, որ սկսվեց 2009-ից ու հասավ արդեն 2018 թվականը, առհասարակ ինչ տվեց Հայաստանին և ինչ վնասներ մենք ունեցանք այդ ճանապարհին մտնելով այս բանակցությունների մեջ։ Գիտեք Հայաստանի իսկապես ցանկությունները առանց նախապայմաններով հարաբերությունները կարգավորել մեր հary ռազմական հary ռազմություն Թուրքիայի հետ։ Ցավոք առաջի իսկ որրից բարդ էր եւ դաշնակցությունը այս մասին բացայտայթ հայտարարել է եւ դրա դեմ պայքար է դարել որ այս արձանագրությունները հերանակարություն են Թուրքիան երբեք չի համաձայնվելու առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել։ Ժամանակը ապացուցեց, որ մենք ճիշտ էինք, եւ դեռևս արդեն Osiris Պուգմա ստորագրման նույն օրը, 2009-ի հոկտեմբերի 10-ին դիչեմ սխալում, Հարաբերության նախագահ հերցնուցավ եւ շարադրեց մեր մտածումները, որոնք իսկապես բխում էին մեր պետական ազգային շահերից։ Հերետեվ Եվրոպական դատարանի համապատասխան որոշումը թե Հայաստանը ինչ է հասկանում այս արձանագրություններով, որը դարձյալ հիմնական բոլոր շեշտադրումներով եւ վտանգներով երեք հիմնական վտանգներով արձարծում էր դաշնակցության մտոցումները։ Եվ ակնհայտ էր, որ Թուրքիան առանց նախապայմանների, առանց երրորդ երկրի այս դեպքում Ադրբեջանի շահերը հաշվառնելու, չի վավերացնել այդ համաձայնագիրը։ Համաձայնագիրը մնաց ուժի մեջ այսքան երկար, ուժի մեջ չմնաց դե վրա այս կան ժամանակ որովհետև մեր կամքի մեր միջազգային նաև հարաբերություններով կամքի դրսևորման արտահայտություններ։ Բայց եթե որ ավարձվում են հարաբերության նախագահի ժամկետը, իսկապես սխալ կլիներ ճիշտ չլինի, բայց այլ այս արձանագրությունը դարձալ որակական, որտեղ արդեն մենք ունենք նոր համագործակցություն, նոր ցամնարական համագործակցություն, որտեղ աշխարհի բոլոր հստակ դատերը պետք է վավերացվեն ազգային ժողովի կողմից։ Ինձ էլ սովորաբար մենք համոզված էինք այս ժամանակակալ, որ ճորագնման պայտից այդ արձանգությունը մերացեն եւ Թուրքիայի պատճառով է որ այդպես։ Վնասներ չի կարծում որ կգրելենք, բայց որ մեզ համար ակնհայտ դարձավ եւ ակնհայտ դարձավ բոլոր քաղաքական ուժերի համար, որ Թուրքիան այն հարևանը այն, այն, այն գործ ընկեր չէ եւ Թուրքիայի վերջին տարիների ամբողջ գործողությունները, հայտարարությունները, մտոչումները լավակայությունն են։ Այսինքն դուք կարծում եք, որ մտնելով այս գործընթացի մեջ որևէ վնաս մենք չենք ունեցել։ Չէ, վնաս չենք ունեցել, да։ Ա գուցում ենք սքալ հաշվարկ ենք արել, որ Թուրքիան կգնա այդ քայլին առանց նախապայմանների։ Բայց միջազգային համայնքը մեզ ծույց տվեցին, որ մենք պատրաստ ենք որի ունի է հարաբերությունների, եթե դրանք իսկապես բխում են երկուստեք շահերից, ոչ թե միակողմանի ինչ որ երրորդ երկրի այդ պայմանավորված շահերով։ Մենք պահեցինք աստտորեն մեր խոստումը, մինչև այնտեղ -որ, որտեղ հնարավոր էր։ Եվ բնական է, որ 18 թվականի Կառնանը հարաբեցան եւ նախագահի եւ նրան երկրորդած արգոս նախարարի խոսքը պետք է իրականացվի։ Մենք միշտ այս ամ բաշնտացքում դաշնակցություն հետ ավագանը ըն պահանջել է, որ արդանակություններից ստորակուսներըի հետ կանչվեն, քեվարկվեն եւ դարտահայտվել են, են դա նաեւ մեր հանրապետական կուսակցության համազգայնագրերի մեջ, այնպես որ ես կարծում եմ պատմությունը եւս մեկ անգամ ապացուցել է, որ դաշնակցության տեսակետները ճիշտ են։ Верջին հարցը պարոն Վարդանյան, դուք կարծում եք այս փուլի ավարտով հայ-թուրքական հարաբերությունների կառկավորման այս փորձերը կմտնեն փակուղի թե արդեն Սերսարքսյանը նոր կառխավիճակում, այլ եթե իհարկե այդ, այդ կառխավիճակը լինի վարչապետի աշտոնը կամ այլ քաղաքական իրավիճակում նորից այս հարցը օրակարգ կը բերի։ Այսօր փակուղային իրավիճակ է։ Այսօր լույս չկա կրկնում Թուրքիայի պատճառով։ Բայց որ մեր մենք հարևան երկրներ ենք եւ մենք ունենք խնդիրներ եւ այդ խնդիրները ժամանակ մեջ պետք է լուծվեն, ական այտե բայց այդ խնդիրները պետք է լուծվեն մեր ազգային պետական շահերը հաշվի առնելով եւ ոչ թե Թուրքիայի միակողմանի կամ այլ եվրոպայում լրացված շահերով։ Եթե Թուրքիան ինչ որ ժամանակ, ես հույս ունեմ, որ Թուրքիան ըկա ռեկավորացիոնալ դրամ պատրաստ է, ինչ որ ժամանակ պատրաստ կլինի Հայաստանի հետ քննարկելու իսկապես քննարկելու բริมիջեվ արկա հիմնախնդիրները եւ անկողմնակալ միանշայեր أش վեռնու լուծումներ գտնելու մենք կգրկում ենք միշտ պատրաստ ենք մենք երբեք չենք ասել որ իքի հետ հարաբերություններ չպետք է ունենանք բայց այդ հարաբերությունները չպետք է վնասեն մեր ազգային պետական շահերին եւ մեր ընդհանուր հրապես լինելությանը այս տարածաշրջանում